Եթե կան ցիկլի հետ կապված խնդիրներ կամ կանացի օրգանների հետ կապված խնդիրներ, մի քանի հատ վարժություն կա, որ բավական օգնում է, ուղղակի ստե հարցը ռեգուլյար անելն է։ Այսինքն ամեն օր ցանկալի է օրը 2 անգամ, առավոտյան, երեկոյան, բայց դե հասկանում եմ այսօրվա ծանրաբեռնվածությունը, կարող եք օրը մի անգամ անել, երբ որ կկարողանաք ժամանակ տրամադրել։ Երկար չի տևում, տենց մի 15-20 րոպե եք ծախսելու դրա վրա։ Так, առաջինը բաբոչկա ենք անում, ոտքերը իրար կպած, ձեռքերը այսպես ու բաբոչկա։ Տենց մի րոպե, 2 րոպե, ինչքան կկարողանաք, ամպլիտուդան մեծ եք վերցնում, այսինքն ստի սենց թափ չենք տալի, նենց հավեսով, որ այս մասերի լարվածությունը զգանք։ Սենց մի րոպե, 2 րոպե արեցինք, հետո շունչ, արտաշունչ, շունչ, արտաշունչ, շունչ, արտաշունչ։ Տենց մի 10 անգամ։ Հետո նորից բռնում ենք ոտքերը ու սենց շրջաններ ենք անելու, շունչ, արտաշունչ անելու։ Շունչ, արտաշունչ։ Մեջքը կորացնում ենք հետևի հետ գնալուց։ Շունչ, արտաշունչ։ Հետո հակառակը։ Շունչ, արտաշունչ, շունչ, արտաշունչ։ Երկու ուղղությամբ էլ 10-10 անգամ։ Հետո ոտերը բացում ենք, այսպես, ձեռքերը այսպես, ու շունչ, արտաշունչ, շունչ, արտաշունչ։ Հետո նույն բանը հակառակ, շունչ, արտաշունչ, շունչ, արտաշունչ։ Էլի տենց մի 10-10 անգամ, երկու ուղղությամբ։ Հետո այսպես, տենց արմունկները իջեցնում ենք ոտքերի արանքը ու արմունկներով ոտքերը բացում ենք։ Էլի լարվածությունը այս մասի վրա է գնում։ Այսպես ցանկալի է 1-2 րոպե, բայց դե ինչքան կկարողանաք, այնքան պահեք։ Հետո, այսենց պահելուց հետո շունչ, արտաշունչ, շունչ, արտաշունչ, շունչ, արտաշունչ, էլի տենց մի 10 անգամ։ Հետո ձեռքերը հետ ենք դնում, այս վիճակով, այսենց, մատերի վրա։ Ու գնաց, շունչ, արտաշունչ, շունչ, արտաշունչ, շունչ, արտաշունչ, շունչ, արտաշունչ։ Եթե դժվար չի լինի, ցանկալի է ամեն կողմի վրա 10 անգամ։ Հետո պառկում ենք մեջքի վրա, ոտքերը ուղիղ, թաթերը ծալած, ինչքան հնարավոր է տազին մոտիկ, ձեռքերը գետնին ու շունչ բարձրանում ենք վերև, արտաշունչ իջնում ենք ներքև, շունչ, արտաշունչ, շունչ, արտաշունչ։ Էլի այդպես մի 10 անգամ։ Ու մի հատ էլ կանգնած դիրքով վարժություն։ Ոտքերը լայն բացում ենք։ Այսպես։ Թաթերը դեպի դուրս։ Շունչ, արտաշունչ։ Ինչքան կարող ենք, իջնում ենք ներքև։ Շունչ, արտաշունչ, շունչ, արտաշունչ։ Էլի այսպես մի 10 անգամ։ Այսքանը։ Կարևորը ռեգուլյար արի։ արդյունքը բնական է միանգամից չի լինի, բայց մի ամիս հետո պետք է որ ինչ-որ տարբերություն արդեն զգացվի։